ձեր փոխությունն երկրորդ հարցը, դուք ձեր խոսքում նշեցիք խորհրդի գործից եւ համավիրավորների օգտագործմանի այդ որոշման վերաբերյալ եւս գնահատականներ եղել է սահմանադրական դատարանի որոշման մեջ։ Եթե չեմ սխալվում, Աննա Վարդապետյանը եղել է ձեր օգնականը։ Այժմ նրա մասնագիտական հնագությունները ձեր գնահատման բավարար չէին կանխատեսելու, որ դատախազության այս իրավապահական պրակտիկան վիճահարույց է։ Նախ սկսեմ իմ վերաբերյալ գործից, շատ ճիշտ եք նկատել, այո, ես էլ եմ անցնում նույն գործով, դատախազությունը իմ դեմ ներկայացրել է հայց հակակոռուպցիոն դատարան եւ գործը հիմա քննվում է հակակոռուպցիոն դատարանում։ Նախ հիշեցնեմ, որ ես 95 թվականից եմ զբաղեցնում պաշտոն, 95 թվականից եմ ընտրվել ազգային ժողովի, առաջին գումարման ազգային ժողովի падգամավոր, այնպես որ իմ պարագայում խոսքը վերաբերում է փաստորեն նախորդ 30 տարվա։ Եթե որևէ մեկը 10 րոպե տրամադրի իմ 30 տարիներից յուրաքանչյուր տարում, այսինքն ընդհանուր առմամբ 300 րոպե, կարծում եմ իր մոտ հարց այլևս չի ծագի, թե իմ գույքերը, որ կարող է տեսականորեն անգամ լինեն ոչ օրինական։ Բայց իհարկե սա այն ֆորմատը չի, որի ընթացքում ես կարող եմ ձեզ ներկայացնել դա, չնայած վստահ եմ, որ մի օր կգա այդ ժամանակը եւ առիթ կունենամ հանրությանը ներկայացնելու ինչի մասին է խոսքը։ Բայց ընդհանրապես երկու դրվագ կասեմ, որ դուք պատկերացնեք ինչ մթնոլորտ է տիրում այդ գործերի հետ կապված առնվազն իմ պարագայում։ Վերջերս դատախազությունը դատարանում նշեց, որ հայտնաբերել է Եվս որոշակի օրինական եկամուտներ, իմ եկամուտները, որոնք օրինական են։ Եվ հայտնաբերել է X քանակության օրինական եկամուտ։ Ողջամտորեն պետք էր ենթադրել, որ ուրեմն հայցը պետք է պակասի, չէ՞, X-ով։ Եթե չպակասեց, նշանակում է անարդար մոտեցում կա, համաձայն եք։ Մեր դատախազությունը պարզվեց ռեկորդակիր է։ Գիտեք ինչու, որովհետև հայտնաբերելով լրացուցիչ օրինական եկամուտներ, նա որոշեց, որ դրա արդյունքում հայցը պետք է ավելանա։ Ես պատրաստվում եմ դատարանին միջնորդել, որպեսզի երկրորդ դասարանցումի որևէ հրավիրեն որպես փորձագետ, որովհետև գումարել հանելը բացարձակապես երկրորդ դասարանի թվաբանության գիտելիքները թույլ կտան կատարել։ Մեկ այլ օրինակ բերեմ։ Եթե դուք կրեդիտ քարտով, ես, այսինքն իմ պարագայում, կրեդիտ քարտով գնում եմ կատարել, օրինակ 20,000 դրամի, դատախազությունը դա համարում է ծախս եւ ճիշտ է անում։ Բայց հենց որ երբ իմ հաշվից կրեդիտ քարտի պարտքը փակում եմ 20,000, նա համարում է, որ ես կատարեցի երկրորդ 20,000 դրամ ծախսը, արդյունքում ես ծախսեցի 40,000 դրամ։ Շատ ժամանակ պահանջվեց ցույց տալու անհեթեթությունը, կարծում եմ ոչ։ Նմանատիպ տարօրինակ բաներ իմ հայցադիմումում այս պահի դրությամբ հայտնաբերել եմ 237 հատ։ Շարունակում եմ քննարկումը։ Ինչ վերաբերում է Աննա Վարդապետյանին, նախ ասեմ, որ ես գնահատական կարող եմ տալ պետական ինստիտուտներին, անձերին գնահատական տալիս եմ միայն այն դեպքում, եթե անձը ներկայացնում է պետական ինստիտուտ։ Հայաստանում երկու նման պետական ինստիտուտ կա, դա Հայաստանի Հանրապետության նախագահն է եւ Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Նախագահի պաշտոնը ինչքանով հասկանում եմ արդեն մի քանի տարի է ինչ թափուր է, վարչապետի հետ կապված իմ կարծիքը արտահայտել եմ 12 թվականին իր հետ բանավիճելիս ուղիղ եթերում, իմ կարծիքը չի փոխվել։ Ես ասեցի անձերին չեմ գնահատում, եթե ձեր հարցը վերաբերում է դատախազությանը, ապա իմ կարծիքով դատախազությունը 3 ուղղություններով հասել է լուրջ բարձունքների։ Ինչ ուղղություններով։ Ընդդիմադիրների դեմ գործեր սարքել, առաջին ուղղությունը, երկրորդը իշխանության ներկայացուցիչների հանցավոր արարքները չնկատելու եւ երրորդը սեփական պատասխանատվությունից խուսափելու։ Համեցեք, երկրորդ շարք։ Դատելով սրտերում տեղի ունեցած գործընթացից, ինչպես նաև իրավապահ համակարգի գործողությունների առանձնահատկություններից, արդյոք որ
Ոչ, չուներ։ Այս ձևով օրենքի կիրառումը ուներ լրիվ հակառակ նպատակ, մի կողմից այն կարելի է տեսնել նույն շարքում, հա, որ քաղաքի կենտրոնում ապրող ենթադրենք ճարտարապետ տատիկը իրավունք չունի քաղաքի կենտրոնում ապրելու, պետք է վաճառի գնա ծայրամաս, հա, մի կողմից ուրեմն սեփականության վերաբաշխում եւ մյուս կողմից արդեն նշեցի, դա քաղաքական ընդդիմադիրների դեմ որպես գործիք, որպես մահակ կիրառել է։ Եվ տպավորություն է, որ Սահմանադրական դատարանը այդպես թևի է իր այդ եզրակացությունը ներկայացրել, կային այդուամենայնիվ այդպիսի սահմաններ, որ Սահմանադրական դատարանը չի կարող արդեն անտեսել։ Ես կարծում եմ ամենակարևոր սկզբունքները Թոդորովի գործի Սահմանադրական դատարանը չէր կարող անտեսել եւ նա ամրագրել է իր որոշման մեջ։ Ճիշտ է, ինձ համար զարմանալի է, որովհետև Թոդորովի գործն է հիմնական գործը։ Մենք Թոդորովի վրա էինք հղումներ անում, նրանք օգտվել են ճուտիկ գործից, Յորդանովի գործից, ինչը տարօրինակ է, որովհետև որպես կանոն դու հղում ես անում մայր գործին, որտեղ սկզբունքներն են սահմանվել, այնուամենայնիվ սահմանվել են այդ Թոդորովի գործի սկզբունքները գոնե հիմնական մասերով։